Բարի երեկո, պարոն Ազիզյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Ազիզյան, միասին փորձելու ենք անցնող շաբաթն ամփոփել եւ թերևս սկսենք ամենակարևոր հատվածից։ Շաբաթվա սկզբում տեղի ունեցավ արտաքին գործերի նախարար Արարատ Միրզանի հանդիպումը Միացյալ Նահանգների պետքարտուղար Բլինկենի եւ ադրբեջանցի իր գործընկերոջ հետ։ 4-որ տևեց բանակցությունները։ Կցանկանայի ձեր կարծիքը հայտնեք բանակցությունների մասով եւ ինչու հենց մոդերատորությունը իր ձեռքը վերցեց Միացյալ Նահանգները։ Տեսեք, նախ պետք է նշեմ, որ քանի որ չունենք հայտնի չէ թե կոնկրետ ինչ հարցերի շուրջ եւ կոնկրետ ինչ բանակցություններ են ընթացել, չենք կարող այսպես հստակ կանխատեսումներ եւ եզրահանգումներ կատարել, որտեւ պետք է հիմնվենք ընդհանրապես ենթադրությունների վրա, իսկ դա ճիշտ համարել ես ճիշտ չեմ համարում։ Ինչ վերաբերում է ամերիկյան միջնորդությանը, դա նոր չէ։ Մենք պետք է հասկանանք, որ Միացյալ Նահանգները հատկապես վերջին շրջանում առավել ակտիվացել է մեր տարածաշրջանում։ Մենք տեսնում ենք, որ այսօր տեղի ունենում մի գործընթաց, հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման մասին է խոսքը, որ կարծես այսպես դեռևս չունի հանգուցալուծում, իսկ չունի ինչ պատճառով, որովհետև ես բազմից նշել եմ, այսօր պետք է ընդգծենք, որ հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման հիմնական որոշիչ հարցը միշտ եղել ու այսօր էլ ցավոք սրտի շարունակում է մնալ հենց Ղարաբաղյան հակամարտությունը։ Այսօր ադրբեջանական կողմը պնդում է, որ հակամարտությունն այլևս լուծված է, չնայած Ալիևը բազմաթիվ անգամներ նշում է, որ Ղարաբաղ գոյություն չունի։ Այո, չնայած ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների առանձին տարբեր մակարդակով արվող հայտարարություններին, որ դեռևս կա հարցի քաղաքական հանգուցալուծման խնդիր, այնուամենայնիվ Ադրբեջանը իր համար այդ հարցը համարում է փակված։ Իսկ քանի դեռ չկան համապատասխան մեխանիզմներ, որոնց միջոցով կարելի է գտնել հարցի վերջնական լուծումը, ապա խոսել հայ-ադրբեջանական հարաբերությունների համապարփակ կարգավորման մասին, սա պարզապես այսպես իրատեսական ես չեմ համարում, հատկապես կարճաժամկետ հեռանկարում։ Շատ լավ, պարոն Ազիզյան, ինչպես դուք նշեցիք, այո, մամուլի համարել էր փակ հանդիպումը, շատ բաների մասին չխոսվեց, դեռ կսպասենք այդ եզրահանգումներին, բայց Բլինկենը նշեց, որ շատ հարցերի շուրջ փոխմբռնում եղել է, բայց առանցքային կարևորագույն հարցերի շուրջ տարամետ դիրքորոշումներ են հայտնել։ Ինչ նկատի ուներ նա և Միացյալ Նահանգների մոդերատորությամբ տեղի ունեցող բանակցությունները այդքան էլ ստացված չէին։ Ստացված չէին, հենց հաշվի առնելով հենց այդ կարևոր հիմնական հարցերի շուրջ տար ըմբռնումներն ու ոչ թե տար ըմբռնումը, այլ տարբեր մոտեցումները, դիրքորոշումները, իսկ որոնք են այդ հիմնական հարցերը, բնական է, որ դրանք կապված են հենց առաջին հերթին Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության հետ։ Մենք պետք է այստեղ արձանագրենք, որ տեսեք, որքան էլ որ միջնորդական կողմերը, անկախ նրանից, թե որ կողմ մասին ենք այսօր խոսում, լինի դա Միացյալ Նահանգները, լինի այդ հանդիպումը Բրյուսելում, թե Մոսկվայում, Ադրբեջանը միշտ փորձում է առավելապաշտական դիրքորոշումներից, դիրքերից հանդես գալ։ Ադրբեջանը միշտ է դա արել։ Միշտ է դա արել եւ այսօր փորձում է օգտագործել այս ստեղծված իրավիճակը աշխարհակահական իրողությունների պայմաններում։ Գաղտնիք չէ, որ Ադրբեջանի նկատմամբ միջազգային հետաքրքրվածությունը մեծացել է, որպես այլընտրանք էներգակիների մասով։ Էներգայով իհարկե բնական է, որ Ադրբեջանը չի կարող միայնակ ապահովել ամբողջ աշխարհի ուրեմն ռեսուրսները, պահանջվող այդ պահանջարկը բավարարել, բայց այստեղ մենք հետաքրքրական է, որ հետս հետ լսում ենք անձամբ Ալիևի կողմից հայտարարություններ, որ Ադրբեջանը կարող է ապահովել Եվրոպայի պահանջարկը։ Ինչով է սա պայմանավորված, հասկանալի է, որ ինչ-որ մի այլ կետից է սա սնուցվում, այսինքն Ադրբեջանը այստեղ առնում է որպես տրանզիտ երկիր։ Եվ բնական է, որ այս տրամաբանության մեջ միակ մատակարարը կարող է լինել հենց Ռուսաստանը, այսինքն ստեղծված աշխարհակահական իրողությունների պայմաններում Ադրբեջանը պարզապես տրանզիտ երկիր է դառնում
կապող հանգույց է դառնում Ռուսաստանի եւ Արևմուտքի միջև։ Եվ ուստի եւ Բրյուսելյան եւ Մոսկովյան հարթակներում եւ այս երկու հարթակներում հետաքրքրվածությունը այնքան մեծ է Բաքվի նկատմամբ, որ նրան պարզապես չեն կարող այսպես կտրուկ չէ ասել։ Բայց ժողովրդական արժեքները, ժողովրդավարության ինստիտուտները այդ դեպքում դառնում են առոչինչ, եթե բացառապես իրենց սեփական շահն է դիտարկվում առաջին պլանում։ Այո, ցավոք սրտի մենք պետք է հասկանանք, որ միջազգային հարաբերությունները հիմնված են առաջին հերթին հենց պետական ազգային շահերով, եւ որքան էլ որ այսպես կարևորվի ժողովրդավարական արժեքները, այնուամենայնիվ դրանք չեն կարող այնքան ավելի կարևոր լինել, որքան որ ազգային ու պետական շահը։ Եվ խոշոր տերություններն ու բևեռները աշխարհակահաղակական հենց այս տրամաբանությամբ էլ իրականացնում են իրենց քաղաքականությունը։ Շատ լավ, տեսեք, անմիջապես հետո հնչեց հայտարարություն, որ պետք է հաջորդ հանդիպումը, ինչպես նշեցինք, Ռուսաստանի Դաշնությունում պետք է լինի։ Ինչու այս դեպքում ում հետ ենք մենք գործակցում, Միացյալ Նահանգները իր հերթին է ուզում Կովկասում ինչ-որ հարցեր լուծել, Ռուսաստանի Դաշնությունը համարում է սա իր տիրույթը, Ռուսաստանի Դաշնությունում եւս մեկ բանակցություն անելու իմաստը ո՞րն է։ Այո, իրականում շատ ճիշտ եք նկատել, երկու բևեռներն էլ փորձում են այսպես իրենց ազդեցությունը, եթե ռուսական կողմը փորձում է այստեղ իր ազդեցությունը պահպանել, չնայած իր դժվարություններին, մենք գիտենք, որ աշխարհակահաղական այն իրողությունները, որոնք որ ձևավորվել են վերջին երկու տարում, պարզապես թույլ չեն տալիս Ռուսաստանին այսպես այդքան հեշտ ու հանգիստ մնալ տարածաշրջանում, իսկ արդեն արևմտյան բևեռը, արևմուտքը փորձում է հաստատվել, հա, Ռուսաստանին դուրս մղելով, ամբողջովին դուրս մղելով Ռուսաստանին, ինքը հաստատվել այս տարածաշրջանում, հաշվի առնելով տարածաշրջանի ռազմավարական նշանակությունը, ոչ միայն աշխարհակահաղական, այլ ընդհանուր առմամբ։ Այստեղ մենք պետք է նշենք, որ Հարավային Կովկասը որպես տրանսպորտային հանգույց շատ կարևոր աշխարհական դիրք ունի, եւ սա բնական է, որ չի կարող այսպես արտասանել, իհարկե։ Շատ լավ, հաջորդ կարևորագույն իրադարձությունը շաբաթվա ընթացքում վարչապետի այցներ Չեխիա, երկօրյա աշխատանքային այց, որտեղ նա շատ կարևոր ուշագրավ հարցազրույց տվեց, թույլ տվեք ամենակարևոր հատվածից մեջբերում անել։ Անորոշ է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգության եւ իրավունքների երաշխավորման մեխանիզմը, անորոշ է նաեւ Բաքու Ստեփանակերտ երկխոսության ձևաչափը։ Վարչապետի մեկնաբանությունը ինչպես դուք կմեկնաբանեք, եւ կարող ենք ասել, որ վտանգավոր է, որ նման կետերը հաշվի չառնելով այդուհանդերձ գնան փաստաթղթի ստորագրման։ Տեսեք, ինչպես նշեցի, իրատեսական չեմ համարում կարճաժամկետ հեռանկարում որևէ փաստաթղթի ստորագրում, նկատի ունեմ հայ-ադրբեջանական հարաբերությունների համապարփակ կարգավորման վերաբերյալ, որովհետև ուրեմն գոյությունը դեռևս չկարգավորված խնդիր, Լեռնային Ղարաբաղի հակամարտության խնդիրը։ Ինչ վերաբերում է Հայաստանի Հանրապետության վարչապետի հայտարարություններին, ապա պրայում նա մի քանի այսպես ուշագրավ եւ անընդունելի ուրեմն հայտարարություններ արեց, պետք է առաջին հերթին ես կապված Լեռնային Ղարաբաղի հակամարտության հետ նշեմ, որ Հայաստանի Հանրապետության պետական իշխանության, ոչ թե քաղաքական, այլ պետական իշխանության խնդիրը ոչ թե ուրեմն աշխարհակահաղական իրողությունների արձանագրումն է ընդամենը, այլ այդ աշխարհակահաղական իրողությունների փոփոխության ձգտումը մեր ազգային շահերի տրամաբանությամբ։ Այսինքն մենք բոլորս հասկանում ենք, որ միջազգային հանրությունը այսօր Արցախի մեր վերահսկողության նույնիսկ տակ գտնվող հատվածը ճանաչում է որպես Ադրբեջանի տարածքային ամբողջականության մաս, բայց մեր խնդիրը ընդհանրմենը դա արձանագրելը չէ, մեր խնդիրը ձգտելն է, որպեսզի միջազգային հանրությունը այլևս չընդունի այդ տարածքները, որոնց նկատմամբ Ադրբեջանը երբեք պատմության ընթացքում որևէ
իրավազորություն չի ունեցել, անկախ եւ միջազգային իրավունքի սուբյեկտ հանդիսացող Ադրբեջանը երբեք պատմության ընթացքում չի եղել այդ տարածքների տերը Եվ չի կարող լինել իրավահաջորդը խորհրդային միության, այո, երբ Լեռնային Ղարաբաղի ինքնավարության մարզը ձևավորվել է խորհրդային միության տարածքում եւ գտնվել է ուրեմն Ադրբեջանի խորհրդային սոցիալիստական ոչ թե Ադրբեջանի գազում, ընդհանուր առմամբ երբ որ մենք ուսումնասիրում ենք պատմությունը, Լեռնային Ղարաբաղը խորհրդայնացվել է անկախ, որպես միջազգային առանձին սուբյեկտ, ոչ թե Ադրբեջանի կազմում, այլ որպես անկախ միավոր։ Այն ժամանակ եղել է Արցախահայության համագումար, որը որ ընտրված է եղել Արցախահայության կողմից, լեգիտիմ մարմին, եւ հենց Արցախահայության համագումարներից մեկում էլ որոշում է կայացվել, որ երկրամասը հռչակվի խորհրդային։ Այսինքն Ադրբեջանից անկախ է մտել, իսկ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը ձևավորվել է 23 թվականին ԽՍՀՄ ավտորիտար, տոտալիտար, ավելի ճիշտ վարչակազմի, վարչակարգի, ուրեմն սխալ եւ անօրեն, որովհետեւ այդ որոշման մեջ որևէ կերպ հաշվի չի առվել ուրեմն Արցախահայության շահերը, կրկին Ռուսաստանի Դաշնության 100 տարի առաջվա գործողությունները կարծես կրկնվում են։ Նու Ռուսաստանի Դաշնության այսպես չի ցանկանա արձանագրել, որովհետև քաղաքագիտորեն դա ճիշտ չէ, որովհետև գոյություն է ցե խորհրդային սոցիալիստական հանրապետություն եւ ԽՍՀՄ այսպես բարձրագույն մարմնի կողմից է այդ ավելի ճիշտ հենց կոնկրետ անձանց կողմից, անհատների կողմից կայացված սխալ անօրեն որոշում է եղել, որի արդյունքում ձևավորվել է ԼՂԻՄ-ը, որը որ ձևավորվել է ոչ թե Լեռնային Ղարաբաղի տարածքում, այլ Լեռնային Ղարաբաղի տարածքի մի մասում, որը որ հիմնականում ավելի խիտ բնակեցված է եղել հայկական բնակչությամբ, իսկ մնացած տարածքները, որոնք որ ավելի նոսր բնակեցված էին եւ հիմնականում այդ մամեդական տարբեր ոչ թե ադրբեջանցիներով, այլ մենք գիտենք որ այո դուրս է թողնել ԼՂԻՄ-ից եւ եթե մենք նաեւ ուսումնասիրում ենք խորհրդային միության սահմանադրությունը, ապա մենք պետք է հասկանանք, որ դա թույլ էր տալիս, որպեսզի Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը փլուզումից հետո ուրեմն անկախանար, ձեռք բերեր իր քաղաքական անկախությունը, այո, եւ մենք պետք է միջազգային հանրության հետ հենց սրա մասին խոսենք։ Մեր խնդիրը Ադրբեջանի հետ չէ, Ադրբեջանը երբեք կարող է չընդունել, չի ընդունելու նա։ Եթե նույնիսկ միջազգային ամբողջ հանրությունը, բոլոր պետությունները, այդ թվում նաև թեկուզ Թուրքիան ընդունի, Ադրբեջանը միևնույն է չի ընդունելու։ Մենք Ադրբեջանի հետ այս առումով խոսելու ոչինչ չունենք, մեր խոսքը պետք է ամբողջ աշխարհի հետ լինի, ոչ միայն ուժային կենտրոնների առանձին, իհարկե առաջին հերթին որպես միջազգային դերակատարներ պետք է մենք կարողանանք խոսել հենց գերտերությունների հետ, բևեռների հետ, բայց մեր խոսքը պետք է ամբողջ միջազգային ամբողջ հանրության ուղված լինի։ Շատ լավ, պարոն Ազիզյան, Ռուսաստանի Դաշնությունը եւ Հայաստանի Հանրապետությունը ինչ պետք է անեն Արցախում, որպեսզի կյանքը վերադառնա բնականոն, ունի որ չեն անում։ Տեսեք, առաջին հերթին մենք պետք է, քանի որ այս պահի դրությամբ ունենք միակ փաստաթուղթը, դա Եռակող համաձայնագիրն է նոյեմբերի 9-ի, իսկ այնտեղ Սևով Սպիտակի վրա շարադրված է, որ Արցախի Հանրապետությունը, կներեք, Լաջինի Միջանցքը գտնվում է Ռուսաստանի Դաշնության վերահսկողության տակ, իսկ այդ վերահսկողությունը նաև ենթադրում է որոշակի գործողություններ, որոնք պետք է ապահովեն Արցախի եւ Հայաստանի միջև անխափան երկկողմ կապը, տրանսպորտային եւ մարդկային այդ ուրեմն կապը։ Եվ այս առումով իհարկե բնական է եւ հասկանում ենք, որ ռուսական կողմը չի կատարում իր պարտականությունները, չի ապահովում, այսինքն հիմա թե չի կարողանում, չի ցանկանում, կամ գնահատականներ կարող ենք տալ, իհարկե կարող ենք այդ գնահատականները տալ որոշակի օբյեկտիվ եւ սուբյեկտիվ հիմքերով,
Բայց այնուամենայնիվ մենք պետք է արձանագրենք, որ եռակում համաձայնագրի ստորագրումից հետո ես բազմից սրա մասին խոսել եմ, որ շատ վտանգավոր է միայնակ խաղապահությունը այնել առանց միջազգային մանդատի, և անհրաժեշտություն այստեղ առաջանում, որպեսզի ձևավորվի ուրեմն միջազգային մանդատ, որտեղ երբ որ Ադրբեջանը որոշակի գործողություն է իրականացնում այդ խաղապահությունը իրականացնող կողմի դեմ, նա անում է դա տվյալ երկրի դեմ, բայց երբ որ գոյություն ունի միջազգային մանդատ, նա անում է միջազգային հանրության դեմ, ամբողջ աշխարհի դեմ. Եվ այս տրամաբանության մեջ հարկ եղած դեպքում արդեն պետք է լինի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի որոշումով միջամտության անհրաժեշտություն. Իսկ այսօր ցավոք սրտի մենք գիտենք, որ չկա այդ միջազգային մանդատը, և առաջին հերթին հենց սրա անհրաժեշտությունը ուրեմն ցակում։ Մենք գիտենք, որ այսօր արցախայության համար չկան բավարար երաշխիքներ, իսկ առաջին հարցը հենց սա պետք է լինի։ Մենք ոչ թե պետք է դնենք, չգիտեմ, կարգավիճակի կամ չգիտեմ այլ հարց, մենք պետք է կարգավիճակի հարցը բխեցնենք հենց անվտանգության և իրավունքների պաշտպանության տրամաբանությամբ։ Եվ դա էլ կլինի հարցի գոնե այս փուլում անվտանգ լուծումը։ Այո, որովհետև մենք ինչքան էլ փորձենք այսպես թմբկահարել մեր իրավունքները, մեր իհարկե զուգահեռ մենք պետք է նաև միջազգային հանրության հետ սա խոսենք, որ դուք մեր վերահսկողության տակ ընդհանուր առմամբ Լեռնային Ղարաբաղը ճանաչելով Ադրբեջանի տարածքային ամբողջականության մեջ խախտում եք մեր իրավունքները, կոպտագույն խախտում եք, որովհետև չկա մի փաստաթուղթ, որ արձանագրի Ադրբեջանի իրավազորությունը այդ տարածքների նկատմամբ, բայց նաև զուգահեռ մենք պետք է աշխատենք այլ ուղղությամբ, և իհարկե միջազգային հանրությունն էլ այսօր տեսնում է, թե ինչ է կատարվում այնտեղ, տեղում, ինչպես է, սա ցեղասպանություն է իրական։ Էթնիկ զտում, այո։ Էթնիկ զտում մի քիչ ավելի մեղմ է ասած, որովհետև եթե միջազգային իրավունքի սուբյեկտի կողմից մտադրված և նպատակաուղված կերպով իրականացվում է շրջափակման միջոցով, իսկ այս շրջափակումը ենթադրում է ոչ միայն դեղորայքի, այլ նաև սննդամթերքի և այլ առաջին կենսական, այո, կենսական նշանակության բոլոր միջոցներից զրկելով արցախահայությանը, եթե մարդ սնունդ չունի, եթե մարդ դեղորայքի և առաջին, բոլոր իրավունքները խախտված են, բոլոր, այո, և սա ցեղասպանություն է, և ուստի միջազգային հանրությունը այս ամենը տեսնում, և մենք պետք է միջազգային հանրության հետ այս տրամաբանությամբ խոսենք, որ մեզ համար առաջինը հենց անվտանգության և իրավունքների պաշտպանության հարցն է։ Մենք կարգավիճակի հարցը մի կողմ ենք դնում։ Շատ լավ։ Կարող եք դուք մեզ տալ այն բավարար երաշխիքները անվտանգային, որոնք բավարար կլինեն մեզ համար, արցախայության համար, որովհետև շահառուները մենք ենք, մեզ համար պետք է դա բավարար լինի։ Ես վստահեցնում եմ, որ այն երաշխիքները, որոնք որ կարող են բավարարելի լինել մեզ համար, չեն կարող պարզապես փաստացի ենթադրել մի այնպիսի կարգավիճակ, որը կգտնվի Ադրբեջանի իրավազորության ներքո, սա բացառված է։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն Սիան, մեր հրավերն ընդունելու համար, շնորհակալություն։